Հյուսիսի և Հարավի Ստեփանավանի և Կապանի օդակայանների զարգացման ծրագիրն է։ Ավիացիայի գլխավոր վարչությունում քննարկում են փոքր ավիացիայի աշխարհագրությունը լայնելու հնարավորությունը։ Մենք երկու հատ կետ ենք ընտրում։ Հա, Հյուսիսը Ստեփանավան, Հարավը Ղափան, ճիշտ եմ հասկանում։ Ինչ գին պետք լինի այդ Պերևոսկան, որպեսզի ինքը ծախսափակ լինի ու ինքը աշխատի։ Ժամանակակից օդանավեր նախագծում կա, որ ավելի նոր ժամանակակից ու ավելի քիչ ծախսով օդանավեր են սպասարկելու։ Ինձ շատ շտապ պետք է հասկանամ Ստեփանավանի աեռոպորտն ու Ղափանի աեռոպորտը կարգի բերելու համար ինչքան փող պետք։ Լավագույն ինքնաթիռը որնա, որի դեպքում Պերևոսկան այսքան կլինի։ Կառավարության ղեկավարը եւս մեկ անգամ անդրադարձել է Զվարթնոց օդանավակայանում տաքսի ծառայությունների մատուցման որակին եւ հայտնել, որ շատ կոշտ վերահսկողություն է պետք իրականացնել։ Այսօր աեռոպորտի տարածքում ինսպեկցիա բան փոփոխություն կա այն հարցերի վերաբերյալ, որ խոսել ենք, թե չէ։ Շատ ժոստքի կոնտրոլ է կանում այնտեղ։ Պետք չի ամեն մեկին կպնել, այնտեղ նորմալ աշխատող մարդիկ էլ կան հաստատ։ Պետք է այդ տարանջատումը անել, բայց այնտեղ ժոստքի կոնտրոլը պետք է։ Վարչապետը հայտնել է նաև, որ կառավարությունը, Երևանի քաղաքապետարանը եւ օդանավակայանի ղեկավարությունը պետք է համագործակցեն Զվարթնոցից դեպի Երևանի կենտրոն տրանսպորտային երթուղի ներդնելու համար։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։